Պարոն Բաբայան, դուք էլ դուք պատասխանեք, դուք ավելի անկաշկանդ եք նրա գլուխների հետ։ Չլսեցի։ Կներեք, արցախցին ամեն դեպքում իշխանությունից որևէ բար չի լսում, գուցե դուք պատասխանեիք։ Տիկին Վաթեյան, ձեզ խոսելով ուղեկցենք Արցախում հումանիտար աղետի սոցիալական հետևանքները, ինչ ուսումնասիրություն ունի քաղ պայմանագիր կուսակցությունը, ես իրավիճակը պիտի նիստի մասնակցեմ ես նասով։ Այդ նիստը դու կարող ես մեզ նման լսել, նենց առանցապես լուրջ բաներ չեն քննարկում, քան օրինակ արցախցու սոցիալական խնդիրը։ Ես համաձայն եմ ձեր ասածի հետ, բայց եկեք համարենք, որ արցախցի բալիկները այսօր իրենց ձեռքերը շոշափելով նստած սպասում են, թե դուք ինչ կասեք։ Օրինակ Անդրանիկ Քոչարյանն ասում է, որ ռուս խաղապահի խնդիրն է սա։ Խոսելու ենք, դուք խոսենք, չեմ ուզում լռություն տալ, հետո խոսենք, հետո խոսենք Սյուրի ջան։ Լավ, Արցախում ստեղծված իրավիճակ գիտերը ով է այս պահին։ Անդրանիկ Քոչարյանը, ես խնդրում եմ, էլի իմ հետ պայմանավորվեք նախապես բաների։ Ասենք ինչ, ոքեն, ոքեն այնպես է, մեծ բան է կանում, որ մի հատ արցախյան կեր Արցախցի ցրտի նստած ձեզ է սպասում, ձեր արցախյան իրավիճակները դուք եք թե ձեռքերը լվացել եք, լիցք չհետևեք։ Նույն համառությամբ խնդրելու եմ մեկնաբանեք Արցախում ստեղծված իրավիճակը։ Ո՞վ է իրավիճակի տերը այս պահին, ումից սպասելիք ունենա արցախցի բնակիչը։ Ձեր լռությունը ոչ մեկի մոտ վերք չի ամոքում, խնդրում եմ պատասխանեք։ Դուք գիտեք, որ ձեր ընտրողները են սպասում ձեր խոսքին։ Թուրքերից խոսեմ։ Ինչից խոսեմ, որ դուք պատասխանեք։ Պիտին կարապետը, մեզ պատգամավոր եք, դուք պարտավորություն եք հասարակության մասով։ Պարոն Գաբրելյան, երկրորդ անգամ Արցախը նորից հասարակականություն ունի, դուք տեսում եք այդ տեսակետը, որ հնարավոր է ինչ-որ արհեստական պայմաններում են արդեն խնդիրներ ստեղծում, որ նորից զիջումների գնա Հայաստանը։ Այո կամ ոչ։ Դուք այսպես էլ լուր եք բանակցելուց, բայց ուզում եք խաղաղություն հաստատել։ Դուք քաղ պայմանագիր կուսակցության կարևոր դեմքերից եք համարվում։ Եվ հետո ոչինչ։ Ավելի խնդրում եմ պատասխանեք, հա, քաղաքացիներ նաեւ ձեր մեկնաբանությունը։ Իմ իրավունքը չի պատասխանել։ Ձեր իրավունքը չի։ Ջանաջան, ինչ-որ բան կրեք։